그러면 Road Police M կամ www.roadpolice.am հարտակ ենից ներկայացնում է webkay, որը որ հնարավոր է բացել ցանկացած սարքի միջոցով, այդ թվում նաև բջջային հեռախոսով եւ կախված ձեր բջջային հեռախոս էկրանի չափից կայքի պարունակությունը կվերադասավորվի այնպես, որ ձեր հեռախոսի բջջային սարքի էկրանին համապատասխան կարողanak ավելի հարմարավետ օգտվել։ Ինչ հնարավորություններ են ձեռում հարթակը։ Դուք հարթակի օգնությամբ դուք կարող եք ճանաչանալ վարչական տուժ նշանակելու մասին ձեր նկատմամբ կայացած որոշումներին, հետևել ձեր տուգանքային միավորների մնացորդին, բաժանորդագրվել վարչական տուժ նշանակելու մասին որոշումների վերաբերյալ կարճ հաղորդագրություններ SMS-ի միջոցով ստանալու համար, կցել շահագործող, այսինքն վարորդ, ձեր սեփականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցին, նաև մի փոքրիկ նորամուծությունը էլեկտրոնային եղանակով կնքել տրանսպորտային միջոցի արտուվաճառքի պայմանագրի և ներկայացնել էլեկտրոնային հայց։ Հիմա ինչպես մուտք գործել հարթակ։ Հարթակ մուտք գործելու համար նախատեսված է մի երկու եղանակ ֆիզիկական անձանց համար և իրավաբանական անձանց համար մեկ ընդամենը եղանակ։ Այն ֆիզիկական անձիկ, որոնք որ ունեն ID card, կարող են մուտք գործել ID card-ի միջոցով կամ mobile ID-ի միջոցով։ Իդեպ նշեմ, որ mobile ID-ի կամ ID card-ի միջոցով մուտք գործելու դեպքում հասանելի կլինեն բոլոր ծառայությունները։ Իսկ եթե քաղաքացի չունի ID card կամ mobile ID, կարող է օգտվել ֆիզիկական անձանց համար նախատեսված այլընտրանքային մուտքի տարբերակից։ Հիմա յուրաքանչյուր տարբերակը կդիտարկենք, կարող ենք սկսել այլընտրանքայինից, որտեղ կարծում եմ, որ չունեցողների քանակն ավելի շատ է լինելու։ Տեսեք, ֆիզիկական անձանց համար այլընտրանքային մուտք գործելու համար ստեղծում ենք համապատասխան կոճակը, որից հետո բացվում է ընտրության հնարավորություն, որպես շահագործող մուտք գործելու համար եւ որպես սեփականատեր։ Ինչով է սրանք իրարից տարբերվում։ Վերեմ կոնկրետ օրինակը, սեփականատեր մուտք գործելուց հետո դուք կարողանաք ձեր սեփականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցին կցել մեկ այլ մարդ, որը որ հանդեսանա շահագործող, այսինքն ակտերը կկայացվեն, որոշումներ կկայացվեն տվյալ անձի անվան։ Մուտքագրում ենք հանրային ծառայությունների համարանիշը, և տրանսպորտային միջոցի հաշվառման վկայականի համարը և հեռախոսա համարը։ Իդեպ նշեմ, որ հեռախոսա համարը մուտք գործելու հավաքելուց հետո դուք կստանաք SMS հաղորդագրություն, որտեղ հաստատման կոդ SMS հաղորդագրության։ Տեսեք, ենթաբաժինները, շահագործող ենթաբաժինն է, տվյալ պահին ինձ սեփականության իրավունքով պատկանող տրանսպորտային միջոցին որևէ շահագործող կցված չէ։ Շահագործող կցելու համար եթե մուտք եք գործել ID card-ի միջոցով, կարող եք ընդամենը սեղմել տրանսպորտային միջոցի վրա։ Կբացվի նախ դուք կարող եք տեսնել ձեր սեփականությունով պատկանող տրանսպորտային միջոցի բոլոր տվյալները, այդ թվում ԱՊԱ պայմանագրի ավարտի մասին տեղեկատվությունը, ինչպես նաև նշեցի կցել շահագործող։ Շահագործող կցելու համար անհրաժեշտ է մուտքագրել տվյալ վարորդի, այսինքն շահագործողի հանրային ծառայությունների համարանիշը, ՀՑՆ կամ սոցիալական քարտի համարը կամ դա չունենալու մասին տեղեկանքի համարը, շահագործողի վարորդական վկայականի համարը եւ հեռախոսը համարը։ Ինչի համար է անհրաժեշտ հեռախոսը համարը, եւ որպեսի երբ որ դուք դադարեցնեք նրա շահագործող հանդիսանալ, այսինքն ձեր մեքենայից որպես շահագործող դադարեցնեք, ինքը ավտոմատ կստանա SMS հաղորդագրություն, որ ինքը այլևս չի հանդիսանում տվյալ տրանսպորտային միջոցի շահագործողը։ Եվ կարող ֆիզիկական անձի դեպքում մեկ։ Եթե օրինակ այսօր առավոտյան որոշել ենք, օրինակ բերենք, որ իմ մեքենան պետք է վարի հայրս, ես առավոտյան կամ երեկոյան կարամ նախապես կցեմ որպես շահագործող իրեն, եւ խախտումը պարզանագրվի իր անվանը։ Եթե որոշեցի, որ մյուս օրը ես եմ վարելու, դադարեցնում եմ հորս եւ կցում եմ, ասենք, կամ ընդհանրապես դադարեցնում եմ, այդ դեպքում ակտերը կգան իմ անվանը, եթե ես սեփականատերն եմ։ Ուշադրություն դարձեք նաև այն հանգամանքի վրա, որ ձեր վարորդական վկայականի կարգավիճակը ստուգելու համար ստեղ վերևում կարող եք նշել ձեր
լուսանկարի վրա, հաղորդական վկայականի համար տրված է վավերի միջև կարգը և գործողը, թե զրկված եք, թե կասեցված եք, սա կարգավիճակները տենում եք և նաև ձեր միավորի մնացորդը ստեղ երևում է։ Մյուս կարևոր հանգամանքը կուզենամ նշեմ, որ համակարգան բոլոր ստուգումները կատարում է ավտոմատ, այսինքն եթե դուք փորձեք, օրինակ կամազ մատնիշի բեռնատար մեքենային կցեք ինձ որպես շահագործող, իսկ ես չունեմ այդ կարգից, օրինակ կոնկրետ մենակ դեյա, համակարգը թույլ չի տա։ Կամ եթե փորձեք կցել զրկված, կասեցված հաղորդական վկայական, ով անձի, էլի համակարգը թույլ չի տա։ Համակարգից օգտվելը շատ հեշտ է և մատչելի, ընդամենը մի քանի գործողություն կարելի անել, խախտումների ցանկներ այստեղ կարող եք տեսնել, իդեպ նշեմ մի նոր հնարավորություն, որը որ ինձ թվում է մինչև հունվարի 1-ը կհասցնենք նաև դեր հանձնել շահագործման, դուք որոշումները կարող եք ինքնուրույն տարաժամկետել, այսինքն դիմում գրելու, ճանապարհային ոստիկանություն այցելելու կարիք ընդհանրապես չկա։ Յուրաքանչյուր որոշման առաջ կլինի տարաժամկետել կոճակը, կսեղմեք և 6 ամսով կարող եք դրավճարման մասը տարաժամկետել։ Հետագայում նաև կնախատեսվի այլ հնարավորությունները։ Խախտումներ մասում տեսնում ենք խախտումները, իդեպ եթե դուք ունեք շատ խախտումներ կամ շատ սեփականությունով ձեզ պատկանող տրանսպորտային միջոցներ, կարող եք արագ որոնել, ընդհանրապես մուտքագրելու մեքենայի համարը և շատ արագ կանգնելու կոնկրետ խախտման վրա։ Նույնը վերաբերվում է նաև շահագործողներին իրավաբանական անձանց մասով, որովհետև գիտեք, որ ավտոբուսի պարկերը կամ ասենք տաքսի սերվիզները ունեն մեծ քանակությամբ տրանսպորտային միջոցներ և հետեւաբար իրենք էլ ունեն այդ խնդիրը շահագործող գծեր, իրենց շատ հեշտ, իրենց համար նախատեսված հեշտ գործիք է։ Մյուս խնդիրը, որին կուզենայի անդրադառնալ, դա վերաբերվում է իրավաբանական անձանց, իրավաբանական անձանց մուտքը ի տարբերություն ֆիզիկական անձանց, այլ ընտրանքային մուտք նախատեսված չէ և կարող են մուտք գործել միայն ղեկավար անձի ID քարտի միջոցով։ Ինչու այդպեսի սահմանափակում կիրառված, առաջ երթին անվտանգության տեսանկյունից և երկրորդ երթին մենք օգտվել ենք այն հանգամանքից, որ բոլոր տնտեսվարող սուբյեկտների ղեկավարները ունեն ակտիվ ID քարտեր, որպեսզի կարողանան հաշվետվություններ ներկայացնել։ Իրավաբանական անձանց համար նախատեսված հատվածը մի փոքր տարբերում է ֆիզիկական անձացից, ցավոք սրտի ցույց տալ չեմ կարող, որտեղ ես իրավաբանական անձի ղեկավար չեմ կարող հանդիսանալ։ Տարբերությունը կանում է նրանում, որ ի տարբերություն ֆիզիկական անձանց շահագործող կարող է կցվել գրաֆիկով ու ցանկացած գրաֆիկով, շաբաթվա օրով, ժամով, ամսով, այսինքն կարանք նշենք, որ յուրաքանչյուր ասենք հունվար ամսվա ուրբաթ օրերը, ասենք յուրաքանչյուր շաբաթվա հունվար ամսվա յուրաքանչյուր շաբաթվա ուրբաթ օրերը վարվում է այսինչը, կամ առավոտվա 1-ից 2-ը վարվում է 1 վարորդ, 2-ից 3-ը 1 այլ վարորդ։ Սարված է հարմարավետության համար, որովհետև իրավաբանական անձանց պատկանող տրանսպորտային միջոցները հիմնականում վարում են մի քանի վարորդների տարբերություն ֆիզիկական անձանց պատկանող տրանսպորտային միջոցների։ Եթե կան հարցեր, սիրով պատասխանեմ։ Հենց հարթակի մեջ, նորից հարթակ մուտ գործելուց հետո, այլ ընտրանքայինով կարող եք մուտ գործել, եթե ID քարտ ունեք, ID քարտով։ Տեսեք, ստեղ երևում է ձեր միավորների մնացորդը, իսկ եթե դուք գաք խախտումներ ենթաբաժինը, ստեղ հատիկ առ հատիկ երևելու է այն մեքենայի համարնիշը, որով այդ խախտումը կատարել եք, մակնիշը, խախտողի կոնկրետ դեպքում իմ անունազգանունը, հասցեն խախտման ամիսը, տարին, օրը, խախտման վայրը, տուգանքի չափը և տուգանային միավորը, տեսեք, այս դաշտն է։ Դու դեռ 9-ը միավոր, սա մնացորդն է, միավորի մնացորդը, տեսեք, այստենց էլ գրված է, միավորի մնացորդը, այս դեպքում 9-ը։ Հետագայում նաև կսակենք հնարավորություն, որ դուք ես միավորի վրա որ սեղմեք, ցույց կտամինակ այն տուգանքները, այն որոշումները, որոնց որ հիման վրա, որ ձեր մնացորդը պակասել է։ Իսկ ինչ է պետք այլ մարդու այսօր վստահելու համար իմ ավտոմեքենա։ Նրա հանրային ծառայության, ֆիզիկապես հանրային փաստաթղթերի մասին եք հարցնում, հանրային ծառայությունների համարնիշը և հաղորդական վկայականի համարը, իսկ երկու փաստաթուղթ անհրաժեշտ է ձեր ձեռքի տակ լինել և նրա հեռախոսի համարը, դուք չեք կարող մուտքագրել ձեր նույն հեռախոսի համարը, համակարգը թույլ չի տա, պետք է լինի այլ հեռախոսի համար, որին գալու է հաստատման կոդ։ Յուրաքանչյուր անգամ համակարգը ստուգում է, որ այդ հեռախոսի համարը գտնվի ձեր ձեռքում։ Դա արված է նաև մեկ հիմնական նպատակի համար, խարդախություններից կուսափելու նպատակով, եթե ինչ-որ մեկը փորձի խարդախություն անել, համապատասխան ձևով կենթարկվի պատժի և շատ արագ կհայտնվի։